իրավաբանական վարչությանը զգողական 247 զեկուցել աղբանության եւ սանիտարական մաքրման մասին օրենքում փոփոխություններ կատարելու ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին Պարոն քաղաքապետ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքային նախարարության կողմից շատ ծավալուն նախագիծ էր մշակվել որը որ աղբանության եւ սանիտարական մաքրման Մասին օրենքում մեծ փոփոխություններ են կատարվում, այդ թվում աղբի հավաքագրման եւ աղբանության վճարի հետ կապված։ Նախագիծը ներկայացվել է քաղաքապետարան, ներկայումս քննարկվում է կոմունալ եւ եկամուտների վարչությունների կողմից։ Քննարկումների արդյունքներում կամփոփ են Երևանի քաղաքապետարանի վերջնական դիրքորոշումը եւ պայմանավորվածություն ունենք լիազոր մարմնի հետ, որ այս շաբաթ աշխատանքային կարգով պետք է խորհրդակցություն լինի։ Մեր առաջարկությունները քննարկելու համար շատ բարի ներդրումների զարգացման վարչության նույնպես ներառակետ գործընթացի մեջ եւ երբ որ ավարտուն տեսք լինի մի հատ խնդրեմ ինձ ներկայացնեք արդեն Իրավաբանական վարչությանը զգողական 265 զեկուցել բեռնատարների եւ բետոնախառնիչների կողմից մայրաքաղաքի երթևեկելի հատվածների աղտոտման դեպքերի համար նշանակված դուգանքի չափի ավելացման իրավական կարգավորումների ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին Պարոն քաղաքապետ, մենք օրենքի նախագիծ ունենք, որով որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ էին կատարում ոչ ծավալված վայրում աղբ նետելու դուգանքների չափերը ավելացնելու հետ կապված։ Այդ նախագիծը լրամշակվել է նաև այս մասով եւ արդեն լրամշակված է քննարկվում։ Ուղարկել են կառավարություն։ Այո։ Ուղարկված է։ Լավ, ուրեմն հանձնարարականը դնենք նախնական կատարված ու ցուցակի մեջ ավելացրեք այն իրավական փոփոխությունների անցնենք առաջ։ Իրավաբանական վարչությանը զգողական 283 զեկուցել Երևանի քաղաքապետարանի ենթակայության երաժշտական դպրոցների համար միասնական քննությունների մոդել ստեղծելու վերաբերյալ իրավական կարգավորումների ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, մեր մշակույթի վարչության հետ համատեղ նախագիծը մշակել ենք, ուղարկել ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն։ Ներկայումս այնտեղ իրականացվում է քննարկում, որից հետո արդեն շրջանառության մեջ կդրվի նախագիծը։ Շատ բարի, մասնակի կատարված, նույնպես այս հարցը ավելացրեք իրավական փոփոխությունների ցուցակում։